Բարի երեկոյի եթերում է մարդկային գործոնը։ Հայաստանյան երթևեկությունը այսօր շատ ծանր է եւ խորթուբորդ։ Օր չկա, որ ճանապարհային խառնաշփոթում արդիկ չհնչեցնեն ապահապապումը։ Ոման կարծում է, որ վարորդների համար ապպան քաղաքակիրթ փոխհարաբերության մեխանիզմ է, իսկ մյուսներն էլ բարձրաձայնում են ոլորտի թերացումները եւ իհարկե կոռուպցիոն ռիսկերը, առանց դրանց հնարավոր չի։ Մարդկային գործոնն այսօր անդրադառնալու է ավտոքաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրությանը։ Ահա այս է մեր թեման, տեսնենք թե ինչպիսի պայմաններով է այն առաջարկում, պարտադիր է արդյոք թե ոչ, ինչ է հնարավոր կիրառել եւ դիտենք ռեպորտաժը։ թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում ուղի մեջ մտավ ավտոքաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրությունը։ Այն պարտադիր դարձավ ավտոմեքենաների սեփականատերերի, վարձակալների, ավտոմեքենան Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծող անձանց եւ արգովաճարքով մեքենան ձեռք բերողների համար։ Բոլոր նրանք պարտավորվեցին պայմանագիր կնքել իրենց նախընտրած ապահովագրական ընկերության հետ եւ ավտոմեքենայի դիմապակում փակցնել գործարքը հավաստող կապույտ կտրոնը։ Պարտադիր ապահովագրության տարեկան վճարի չափը կախված է մեքենայի սեփականատիրոջ վարորդական փորձից, տարիքից, ավտոմեքենայի շարժիչի հզորությունից եւ ավտոմեքենայի օգտագործման նպատակից։ Սոցիալական բնույթի այս ծրագրի վիճակագրական տվյալները ցույց են տալիս, որ այս տարվա կտրվածքով մինչեւ հուլիսի 31-ն ընկած ժամանակահատվածը հատուցում ստանալու համար գրանցվել է 30531 դիմում, հատուցումից հրաժարվելու դիմումի քանակը եղել է 81-ը, իսկ մերժման որոշում կայացվել է 296 դիմումի համար։ Stop ապաօգնությունը, այսպես է մեր խորագիրն այսօր, միանգամից հրավիրենք մեր առաջին հյուրերին՝ անհատ տաքսու վարորդ Հմայակ Բաբայանին եւ իհարկե Գագիկ Պողոսյանին, կրկին անհատ տաքսու վարորդ, համեցեք։ Բարի երեկո, շնորհակալություն գալու համար։ Հմայակ, ես գիտեմ, որ օրենքով անհատ տաքսու վարորդին, թե որևէ վարորդին իրավունք չկա չտալու ապա եւ ընդհանրապես տեխնիկական խնդիրներ առաջադրելու, հա։ Ձեր պարագայն կխնդրեմ պատմեք ձեր պատմությունը եւ ինչ խնդիրների հետ եք դուք առնչվել։ Դե անցած տարի օրինակ, որ երբ որ սկսեցին հրաժարվել տաքսիներին, ուրեմն ապահովագրել կամ մի այլ տարբերակի միայն գնացին, որ թանկացման գնումա դա թանկացման, իհարկե անցած տարի, երբ որ փորձեցի ապահովագրել, մերժեցին։ Մերժեցին հենց այդպես բառ առ բառ ասելով։ Չէ, բառ առ բառ չէ։ Շեֆ, ասենք, ղեկավարությունը էստեղ չի գնացել, չեն կարող, չգիտենք եւ այլ, այդպես անորոշ վիճակ էին թողնում։ Մինչեւ որ, ասենք, հասաբանարանում, երբ որ լրագրողներ արդեն լրագրողների միջամտությամբ այդ խառնաշփոթության ընթացքում ես հաջողացրեցի ուրեմն 1 տարով ապահովագրել։ Ահա։ Իսկ ինչու չեն ապահովագրում, երբ որ սկզբից նոր մտավ այս փուլը Հայաստան, ապահովագրել գրվում էր պարտադիր, եթե ոչ, ապա 50,000 դու գանք, դե եթե պարտադրում էիք 50,000 էլ դու գանում էիք, այսօր բարի եղեք, ուրեմն ապահովագրեք, հետո հաշվի առեք որոշ բաներ, թե ինչ բան ինչումնա, որ ուրեմն իրանք տուժվում են այդ գործակալությունները, իրանց ասելով տաքսիներից տուժվում են։ Այսինքն մի պետք է մի պարզաբանում մտցնենք, ընդհանուր տաքսի սերվիսներից համակարգված աշխատողներից է մի անհատ տաքսիստ։ Գիտեք, այսպես ասեմ, այստեղ 64 իրար հետ վարվում է։ Հիմնականում դա գալիս է, ուրեմն տարբեր բաներ կան, երիտասարդ վարորդներ կան, տաքսի սերվիսներ կան, որոնք, այո, դեռ վաղուց եմ ես տրանսպորտի նախարարությունում այդ հարցը հնչեցրել, ես առիթ եղելա, որ իրավունք չունեք մարդուն 24 ժամ աշխատացնելու, ոչ մի երկրում նման բան չկա, ավելացնեմ ավելին, այն էլ նույն աշխատավարձով։ Ըստ օրենքի մեր երկրում էլ պետք է չլինի։ Իհարկե, ուրեմն մարդը աշխատում է, երիտասարդ տղա է, բանակից եկել աշխատանք չունի, գնում է տաքսի վարում, տաքսի աշխատանքն էլ դժվար է, եթե 24 ժամ նա աշխատի, առավոտյան գնա նորից վերջի թեկուզ ուղևորը պատերը կատարելու, անկում, իհարկե հոգնածություն, քնում են մարդիկ եղեկին, եւ մենակ դա չի պատճառը, շատ պատճառներ կան, ասենք այսօր մեր երթևեկությունը քաղաքում մի այլ ձևի է, ով ծիծակ համարներով է քշումա տաքսու վրա, ճնշումա գործադրում, որ դու փախենքով գնա շուռ արի, բայց ինչ այս եվրոպեին ճանապարհ դուր, այդտենց բայ օրինակ երեք Բաղրամյան փողոց, ես էլ տեղ չունեմ անցնելու, դրելա հետևիցս ուրեմն անընդհատ ճանապարհ ա ուզում, լարված վիճակով, եղբայր ուր գնամ, խփեմ կողքից մեքենային, դուք էլ միացեք, դե չի լինում, ուրեմն
անպատվում են, վերջում կռիվ տաքսուվարորդ այսօր մեր հանրապետությունում ուրեմն ամենաճնշված անձն է։ Ինչով է դա բացատրվում, ես այդ հոգեբանությունը լավ եմ հասկացել։ Եթե տաքսուվարորդ է, ուրեմն անտեր է։ Տեր ունենալ տաքսուվարորդ չէր լինի։ Իսկ անտերին կարելի է միշտ ճնշել, թույլ է։ Եթե իմ փորձից ասեմ, ես ունեցել եմ ուրեմն մեքենա, որի վրա ռեկլամ չկար, մի օր ուրեմն այն ոչ տաքսի, բրի այդ նշանը հանել էի, տեղ էի գնում։ Ոչ ոք այդպես բան չարեց, ընդհակառակը, երբ որ ես էի ուզում ճանապարհ, ես էլ մի քիչ ագուռատնի ուրեմն կոստյում շարվարով հագնված, փախրում էին ճանապարհ էին տալի ու ես ծիծաղում եմ, ես եմ տաքսուվարորդ եմ։ Ինչ բան, ինչու՞ն է այդ հոգեբանությունը։ Հիմա դուք շատ ցավոտ հարց եք բարձրացնում։ Շատ ցավոտ հարց է։ Որը մի առանձին հաղորդման թեմա է, չշեղվելու համար Գագիկ, ձեր անհարմարություններն էլ հենց ԱՊԱ-ի հետ կապված ասեք։ ԱՊԱ-ի հետ կապված ասեմ։ Ուրեմն անցած տարի ես ԱՊԱ ուզում էի անել որպես անաձեռներեց, նո որոշեցի այս անգամ նարի ինշուրանսը վանել։ Ուզեցա գնամ, եկել այնտեղ տեսա շատ մարդիկ դուրս են գալիս, բողոքում են, դբան դեզդեն չեն անում։ Այդ վաղ Դոստուրյանը մեր օֆիսը եկել էր Սուրանկյունը, Սուրանկյունը ասեց, եկեք գնանք, ոչ չեն անում։ Գնացինք, դե իրանք հեռու են կայնած, ես էի մտե, դու կողքը կայնած լսում էին, Google-ն է կախվում, ես իմ կոմպյուտերի հետ, ես իմ ինչ պրոբլեմներ կա, ցենց, ասում, բայց ինչու՞ն է բանը, այդ մինչև հիմա սա պրոբլեմ չի եղել, կոմպյուտերն էլ, գիտեք, նարի ինշուրանսում, այդ կենտրոնական բանկի կողքը, այնտեղ գերարակ ինտերնետը, չէին անում, բովշմ այդ Սուրանկյունը եթե չլներ, ես էլ չէի անում, և հետաքրքիր է, որ իրանք չէին անում, որ թանգացնեն, դե լսել ենք, որ ուզում են թանգացնեն տաքսիներին հատուկ մոտեցում, ասում են լսեք, այսինքն սպասում էին, որպեսզի թանգացնեն, նոր արդեն տան ձեր ապա, լսեք, ես անհատ ձեռներեց եմ, ինձ հարյուրատ վարորդ պետք չի, մեկ վարորդ, մեկ մարդ, մեկ մեքենա, ես վարում եմ իմ մեքենան 8 ժամ, առավոտյան 8-ից կես դուրս եմ գալիս, 5-ին, 6-ին տես տունն եմ լինում, ինձ պետք չի, եթե պետք է հանգստանաս, ոսկի տունը, երեխայա, ընտանիքը, մարդանման կյանք ի վերջո լինի, եթե ճիշտ եմ համարում, որ մարդ պետք է 8 ժամից ավել չաշխատի, գիշերը պետք է հանգիստ քնի, որ զգոնը լինի, չէ՞ այդ ամեն, ես պետք է ձեր խորհրդին հետևեմ։ Եվ արդյունքում մի կեր բարեցին, բայց հիմա այսօր նույնն է, իրանք ուզում էին թանգացնել, այսինքն դառնում էր, եթե ես այդ բազմակի ես իմ ինչ վարորդներով անեմ, դառնում էր մոտ 100 հազարի կարգի։ Իսկ ձեր ապան որքան կազմեց? 46,000, այսինքն 32,000 իմ որպես ձիաուժով մեքենաներ, այդ ստաժմաշ հետի հաշվի չեն առնում։ Բայց պետք է չէ հաշվի առնեն։ 35 տարվա ստաժ ունեմ, ոչ մի անգամ մեքենա չեմ խփել։ Ես նույնիսկ իմ տեղ պասպորտ կարճ է, տեղ պասպորտ կարճ է, կհիշեք, եթե հարցնեք մեծերին, որ ծակում էին կամ գրում էին, չէ նարուշեն իմ վրեն, ես էլ մինչև էտի պահել եմ։ Ես պատկերացնում եմ, եթե հիմա որոշեին տեղ անձնագիրը դակել։ Հա, տենց է։ Մարդիկ կմնային առանց տեղ անձնագրի։ Տեղ անձնագրից բացի կար կտրոն, 3 հատ տալոներ, հա, տուգանային տալոներ, երբ որ քեզ տուգանում են, այդ երրորդ ծակ արդեն քեզ զրկում էր հասնում, հիմի զրկում չկա, խմածել բռնում են, չեն զրկում։ Այո, մենք այդ հարցնել ենք բարձրացրել, ձեր թույլ տվությամբ ներկայացնենք արդեն տաղավարում ներկա եղող հյուրերին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր պարոն Միքայել Մելքումյան, բարի երեկո։ Քաղաքացիական դիրքորոշում հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Դոստուրյան, բարի երեկո։ Ժառանգության կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյան, բարի երեկո։ Եվ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության հետաքննության բաժնի ավագ հետաքննիչ Տիգրան Պողոսյան, ողջույն։ Պարոնայք, նախ պարոն Դոստուրյան, միանգամից ձեզ դիմենք հենց այս հարցով, քանի որ թե Գագիկը թե Հմայակը նշեցին, որ մենք բոլորս գիտենք, օրենքը չկա, օրենք, որը չի տալիս ապա, մանավանդ որ այն պարտադիր է։ Եվ այս պարագային անհատ ձեռներեցը տաքսու վարորդը գնում է շատ կիրծ, փորձառու, ամեն ինչ արկին եւ չի ստանում այդ ծառայությունը։ Այո, այդ խնդիրը սկսեց անցյալ տարվա դեկտեմբերից, երբ արդեն ասեցին, որ Սուրանկյան միջոցով փորձեցինք հարցել, դրանից հետո մի քանի ամիս նորմալ աշխատեցին, նորից հիմա այս ամսվանից նորից նույն խնդիրները սկսել են։ Բանը ինչու՞ն է կայանում, պատճառաբանում են, որ տաքսու ռիսկայնությունը բարձր է,
Չնայած դրա համար գոյություն ունի օրենքով սահմանված 1.4 գործակից, այսինքն 40% տաքսին ավելի թանկ է ապահովագրվում, քան ստե նույն մոդելի մեքենան անձնական օգտագործման համար։ Դա օրենքով սահմանված կարգն է։ Բայց բացի դրանից փորձում են նաև կիրառել արհեստական թանկացում անել, ինչու նկարանում է արհեստական։ Եթե անհատ ձեռներեց է, ապա կիրառում են այն կետը, երբ փոփոխական վարորդներ պետք է լինեն։ Անսահմանափակ վարորդներ են գրանցում եւ 3 ամսով, ոչ թե 1 տարով, մարդը դիմում ասում է միանգամից 1 տարով եմ ուզում անեմ, մերժում են, ասում են ոչ, 3 ամսվանից ոչ ավել։ Նախ 3 ամսվա համարը գործակից կիրառվում, հետո անսահմանափակ վարորդների։ Դուք որպես ՀԿ-ի ներկայացուցիչ ինչ հենց բուկվարն անցյալ շաբաթ ես բազմաթիվ վարորդների հետ անձամբ եմ գնացել, նորից լրագրողներ են հետներս եղել, որ ստիպենք, ասենք, նրանք կիրառեն, պահպանեն օրենքի տառը, բայց ամեն մեկի հետ ես չեմ կարա գնամ այդպես։ Զանգահարում ենք կենտրոնական բանկ, տեղեկացնում ենք, որ այսպես ասում են ամեն դեպքի համար դիմ բանը բողոք գրեք, դե ամեն դեպքի համար չի լինի, այդ ուրեմն մարդը պետքա ամեն այսօր քաղաքում գոյություն ունի մոտ 16000 տաքսի վարորդ, մոտավորապես եմ ասում։ Ուրեմն 16000 դիմում գրենք տանենք կենտրոնական։ Այսինքն նկատի ունեք, որ բոլորի հետ կապած այդ խնդիրն առաջացնում են։ Ձեր լրագրողներից են հետներս եղել անցյալ շաբաթ, տեսնեմ, որ բոլոր ապահովագրական ընկերությունները անխտիր բոլորը նույն գործառույթն են կիրառում։ Մենք ունենք ներկայացուցիչներ, հիմա կհրավիրենք Տիգրան, խնդրում եմ, կարող եք ասել ճանապարհային ոստիկանությունը ինչ որ բան ձեռնարկում է սա հետևելու կամ հետաքննելու։ Չէ՞ որ եթե տուգանեն առանց ապայի վարորդին, ապա մեծ տուգանք է հասնում։ Օրենքը սահմանում է 50,000 դրամ տուգանք ապա կտրոն չունեցող վարորդին տրանսպորտային միջոցով վարելու համար, սակայն որևէ գործառույթ կամ իրավասություն ճանապարհային ոստիկանություն եւ ընդհանրապես ոստիկանությունը չունի, որպեսզի ստիպի կամ որևէ այլ լծակներով ներազդի, որպեսզի ապահովագրական ընկերությունները պարտավորվեն վաճառեն համապատասխան փաթեթները վարորդներին։ Այս պահին առաջարկում եմ հրավիրել մեր մյուս երկու հյուրերին՝ Ինգո Արմենիա ընկերության ֆինանսների գծով գործադիր տնօրենի տեղակալ Սամվել Մարկարյանին եւ ապահովագրական շուկայի մասնակիցների ասոցիացիայի տնօրեն Անդրանիկ Օհանջանյանին։ Բարի երեկո, շնորհակալություն այսօր գալու համար։ Պարոնայք, երկու հրաշալի մարդիկ, որոնք աշխատում են, պահում են իրենց ընտանիքը, այսպիսի հարց են բարձրացնում, նրանք երկուսն են այստեղ, իսկ իրականում շատ են։ Ինչպես նշեց պարոն Դոստուրյանը, ավելի քան 16000 տաքսի վարորդ ունենք այսօր գործող Հայաստանում։ Ինչի հետ է կապված սա, ինչով է պայմանավորված այս բարդությունը ապա ստանալու համար անհատ ձեռներեցների։ Կարծում եմ անհատ ձեռներեցներին, հատկապես տաքսի անհատ ձեռներեցներին ընդգծված բարդություն չկա իրականում, ասեմ ինչում է կայանում իրականում, իրականությունը ինչում է։ ԱՊԱ օրենքը եւ բյուրոյի կանոնները ապահովագրական ընկերությանը հնարավորություն են տալիս ինքնուրույն ռիսկերը գնահատել։ Ուստեղ թերևս միակ տարբերությունը տաքսիների եւ այլ ավտոսեփականատերերին դրանում է, որ ապահովագրական ընկերությունները օգտվելով այդ իրադրությունից հնարավորություն են իրենց ընձեռնում գնահատել տվյալ տաքսին շահագործողի ռիսկերը։ Չէ՞ որ Սամվել, ներեցեք, ձեր ասածը նման է մոտավորապես նրան, որ եթե կինը ուրեմն անպայման վատ վարորդ է եւ անպայման նայե հիմնական մեղավոր վթարի համար։ Մոտավորապես նույն բանն է։ Կան տաքսու վարորդներ, որոնք թերանում են կամ գուցե հոգնում են, քնում են ղեկին, կամ վարորդներ, որոնք ստաժով են եւ իրենց մարմնի ու հոգու առողջության համար էլ հոգում են եւ հստակ ու պատասխանատու են։ Ինչպես է ապահովագրական ընկերությունը տարանջատում այդ զտումը, ինչպես է արվում։ Այո, ճիշտ ասացիք, ապահովագրական ընկերությունը գործ ունենալով պոտենցիալ 16000 անձի մեջ չի կարող սուբյեկտիվ մոտեցմամբ տարանջատում անել, հա, դեմքին նայելով կամ դրա համար կան որոշակի փաստաթղթեր, ոչ, մերժման դեպքեր չկան, կան որոշակի փաստաթղթերի ցանկ, որը ապահովագրական ընկերությունը պահանջում է տաքսի վարորդից, որպեսզի գնահատի, արդյոք դա մեր հյուրերի ֆորմատի վարորդ է, այսինքն ռիսկային չի, 8 ժամ է վարում եւ պահպանում է բոլոր այդ վարորդական հիգիենայի կանոնները, թե 24 ժամ։ Շնորհակալություն, Սամվել, շատ շնորհակալ եմ։ Հիմա եք պահպանում եք այդ օրենքները, տվել եք թղթերը։ Այդ նույն հարցը ասել է։ Նույն հարցը ես նայրի ինշուրանսում ասել եմ։ Ինձ ասեք սկզբում, խնդրեմ, թղթերը ինչ ապա։ Թղթ չեն ուզի։ Ասում եմ, ես ապացուցում եմ, որ սա անհատ ձեռներեց, ին թուղթ անհատ ձեռներեցի։ Պետ ռեգիստրը։ Ցույց եմ տալիս, ասում եմ, ես մենակ եմ վարում։ Շես մա։ Կարճատև դադարից հետո մենք կշարունակենք այս թեման։ Տաքսի ծառայությունները կամ տաքսիները
Երթևեկուն շատ վտանգավոր։ Այն, որ տարեկան վճարը կազմում է նվազագույնը 30-32,000 եւ այլն, դա որևէ հիմնավոր հիմք չունի ըստ էության։ Որևէ մի բիզնես աշխարհում շուկայական տնտեսության մեջ երաշխավորված չէ, որ կարող է վնասներ կրել։ Ու այդ 80 արագության տակ գալիս էին 4 պալասա, ասենք 4 պալասա գալի ու ծապլիի նման մտնում էին միտեղ։ Պապաօգնություն կամ ճանապարհային խառնաշփոթ։ Մենք վերադառնում ենք եւ շարունակում ենք թեման։ Գագիկ, փաստորեն ձեզնից թուղթ կոնկրետ չեն ուզել, որ դուք Նարյուն Շիրանսում չուզեցին, բայց ընդհանրապես ես իրանց էի առաջարկում, որ ես ունեմ, ապացուցում եմ, որ ես անհատ ձեռներից եմ, ինձ պետք չի բազմականակ վարորդի տեղ թողես։ Որը ավելացնում է գումարը։ Այնինչ է, ես չեմ շեշտեմ, որ ավելացնում է գումարը, այդինչ չէր հետաքրում, ես ապացուցում եմ, որ ես անհատ ձեռներից մեկ մարդ աշխատում եմ, ժամով կարամ գրեմ եւ պահանջեմ 8-ից մինչեւ ժամը։ Իսկ ինչպես կարող է վարորդը ապացուցել, որ աշխատում է 8 ժամ կամ 6 ժամ։ Ըստ էության վարորդի ապացուցելու խնդիրը չի, դա ապահովագրական ընկերությունը, ես ասացի, իր միակ խոչընդոտը, որ կարող է առաջացնել, ճակերտավոր խոչընդոտը, դա օրենքով սահմանված կարգով լրացուցիչ փաստաթղթեր պահանջել ռիսկը ադեկվատ գնահատելու համար։ Շնորհակալություն, Անդրանիկ ավելացրեց։ Ընդհանրապես մի փոքր շեղվում են կարծես թե, որտեղ իրականում խնդիրը դրանում չի։ Իրականում խնդիրը նրանում է, որ բոլորս գիտենք, որ տաքսի ծառայությունները կամ տաքսիները երթևեկում շատ վտանգավոր, ու երբ որ ասում եք, դե մարդը սոցիալական խնդիր ունի 24 ժամ թող վարի մեքենան, եթե մարդ իր տանն է, թե 24 ժամ աշխատի, բայց երբ որ ինքը վարում է առավել վնասի աղբյուր հանդիսացող առակ, կա առավել վտանգի աղբյուր հանդիսացող առակ, այսինքն տրանսպորտային միջոց, ավտոմեքենա, եւ նա այդ ավտոմեքենայով կարող է մեր հանրության ցանկացած անդամի օրվա ցանկացած ժամի փողոցում վնաս հասցնել, այդ դեպքում ինչ, բոլորս լռենք, ասենք, լավ, մենք խոսում ենք, մենք հիմա խոսում ենք կոնկրետ երկու դեպքի մասին, խնդիրը նկարանում է, որ մենք եթե օրենսդրությունը կամ համապատասխան պետական մարմինները համապատասխան միջոցներ ձեռք չեն առնում այդ անվտանգությունը ապահովելու, հետևելու, որ տաքսիները կարգին լինեն, հետևելու, որ մեքենաները սարքին լինեն, որ վարորդները սթափ լինեն, որ վարորդները հոգնած չլինեն, հա, եւ դրա արդյունքում ձևավորվում է այս վիճակը մեր քաղաքում, մենք մեր ունեցած լծակները, մեր ունեցած հնարավորությունները, այո, փորձում ենք ավելի կարգի հրավիրել։ Ինչ վերաբերվում է, չեն ապահովագրում, կներեք 16,000 ասցիկ տաքսի մեքենա կա, դուք գիտեք փաստ մի մեքենա, որ այսօք չունի ապա, ուրիշ բան, որ մարդկանց, այո, փորձում եմ մարդկանց համոզել, փորձում եմ մարդկանց համար, չգիտեմ, որևէ կերպ իրենց ունեցած լծակներով բացատրել, ավելի հասկանալի դարձնել, որ դու պետք ալնես ավելի կարգապահ։ Ավելին, կան տաքսի ծառայություններ, որոնց հետ կապված ապահովական ընկերությունները մրցակցում են իրար հետ, որտեղ այդ տաքսի ծառայության վարորդները քշում են 8 ժամ իրաց մեքենաները նորեն սարքին են։ Անդրանիկ, շնորհակալություն։ Պարոն Դոստուրյան, պատասխանեք։ Ապաճի ունեցող չկա, բայց դա չի նշանակում, որ բոլորին նորմալ տալիս են, մենք հիմա դրա մասին կխոսենք։ Այլ թանգնով են, նրանք ստիպված թանգնով են ապահովագրվել։ Իսկ ինչ վերաբերվում է, թե ինչ փաստաթղթեր պետք է պահանջեն և ոնց կարգի հրավիրեն, ասենք, տաքսու վարորդներին, որ այդ ռիսկայնությունը պակասի, այստեղ ոչ թե տաքսու վարորդը պետք է որևէ փաստաթուղթ ներկայացնի կամ ինչ, դուք ճիշտ ասեցիք, կան վերահսկող մարմիններ, որոնք պետք է վերահսկեն և պարտադրեն, որ տաքսիներ լինի սերվիս, թե անհատ տաքսու վարորդ, որ աշխատեն 8 ժամ ոչ ավել, մեքենան լինի սարքին վիճակում, տեղ զննում անցնեն, այդ բոլորը օրենքում գրված է եւ կան մարմիններ, որ պետք է վերահսկեն։ Այսինքն դա ոչ թե տաքսուց պետք է, տաքսու վարորդից պետք է պահանջի ապահովագրական ընկերություն, այլ պետք է պահանջի համապատասխան մարմիններից։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան։ Շնորհակալություն։ Ուրեմն ես նախ եւ առաջ չէի ուզենա, որ մենք միայն տաքսիների, որտեվ տեսեք, հանրապետությունում կա 400,000-ից ավելի տրանսպորտային միջոց, 382,000-ը վերջի տվյալներով ապահովագրված են, իսկ 16,000-ը խոսքը գրում է Երևան քաղաքի տաքսիների մասին, հանրապես հանրապետությունում ավելի շատ են տաքսիները, բայց ես կուզենայի հետևյալի մասին, այստեղ հարց չի բարձրացվում, թե ապահովագրական շուկան, որը որ մեր կյանքը պետք է լավացներ, կենսամակարդակը ավելի գրավիչ դարձներ,
Արդյոք իր գործառույթը իրականացնում։ Իր գործառույթը իրականացնում եւ գնային գործոնը ամենակարևորը, ես մի քիչ առաջ անցնելով ուզում եմ ասեմ, եթե իհարկե քննարկելու ենք։ Տեսեք, մեզանում ինչ են։ Պարոն Մելքումյան, ես կխնդրեմ, որպեսզի դուք հիշեք, մենք հիմա անպայման դա կքննարկենք, բայց այս պահին ունենք տեսանյութ, բացառիկ մի տեսանյութ, ոչ լավ կյանքից է էլի, որ այդ տեսանյութը կա, որը հիմնավորում է այն լուրերը, որ անկախ ավտոքաղաքացիական ապահովագրության պարտադիր լինելու հանգամանքից անկախ, անհատ տաքսու վարորդներին ընկերությունները մերժում են կամ փորձում են առաջարկել թանկացված տարբերակ կամ ժողովրդական լեզվով ասած ծրում են, մի խոսքով պատկերն այդքան էլ հաճելի չէ, դիտենք։ Չէ, սիրի։ Իսկ չէ, չէ։ Ոսմա տողսը չենք անում։ Ուղուկ ուրս է կալիս, մամորենք ասենք ասենք ասում են բանին, իրեք անսով անսամանակ։ Ես ում եմ մի տարով մեկ վարորդ։ Ես դիտեմ, որ իրանք իրավունք չունեն, նմանապես ոչ ոք իրավունք չունի, նաև դիտեմ, որ այդ երեքօրվա պայմանն էլ իրավունք չունի։ Երեքօրվա պայմանը իրավունք չէ։ Դա, դա, հիմա մենք հենց հիմա չենք կարող անել ապահովագրություն։ Դա, իսկ եթե դիմում գրեմ, էլի, դիմումը գրեմ, բայց հենց հիմա։ Вообще такси չկանում։ Գոնե 3 ամսով։ Ընդհանրապես չկանում։ Շնորհակալություն, փորձենք նայել այս փաստին նյուս կողմից։ Հմայեք, Գագիկ, գուցե փորձենք հիմա ապահովագրական ընկերությունների կողմից լավ նայել, գուցե բարձր ռիսկայնության արդյունքում ուղղակի արդեն այդ ապահովագրական ընկերությունները չեն ուզում փոխհատուցում անել, չունենալով այդպիսի ռիսկայնության համար, ռիսկայնությունը չբերելով որևէ հիմնավորում տեսված կադրերը արդարացնելու համար, ռիսկայնության համար ուղղակի կասեմ, պարոն Դոստումյանը իր խոսքի սկզբում ասեց, 40%-ով թանկ են տաքսիները, մենք ունենք 4 վիճակագրություն, վնասաբերության մասում, երբ որ հատուցումներ են ստանում, 800%-ով տաքսիները ավելի վնասաբեր են, քան մնացած մեքենաները, այսինքն պարզ օրինակ, հա, Նազենի ջան, եթե ձեր մեքենայից ապահովագրական ընկերությունը ձեր վճարած 32,000-ից ինքը 5000 դրամ եկամուտ է ստանում, տաքսու վճարած 32000-ից ինքը 8 անգամ 32000 վնաս է կրում։ Այս ուղղակի 4 վիճակագրություն ասեմ, էլի չմեղադրելով ոչ ապահովագրական ոչ տաքսիներին։ Լրիվ ընդունում եմ, բայց եթե այս հարցը կա, օրինակ, ինչու ապահովագրական ընկերությունները չեն բարձրացրել կամ բարձրացնում այս հարցը, հաշվի առնելով նաև ռիսկայնությունը մարդկանց, իջեի այդքան ղեկին են, բնական է, այո, Անդրեյ, ասեք։ Պետք է նշեմ, որ այս տարվա հունվար, այս հաջորդ տարվա հունվարի 1-ից 14-ի հունվարի 1-ից արդեն գործելու է բոնուս մալուս համակարգը, ինչ է իրենց ենթադրում։ Վերջի տարվա ընթացքում վթարի մեղավոր հանդիսացած վարորդները հունվարի 1-ից սկսած վճարել են ավելի շատ, քան այն վարորդները, որոնք վերջի տարիներին վթարի չեն ենթարկվել։ Ավելին, եթե վարորդը 1 տարվա ընթացքում Սա ապայում նախկինում չէր գործում։ Ոչ, որտեղ կասկոյում գործում է։ Եթե վարորդը, ես կոպիտ օրինակ բերեմ, տարվա ընթացքում 3 թե 4 անգամ վթարի մեղավորը հանդիսանում, ապա վճարելու 100% ավելի քիչ։ Անդրանիկ ներեցեք, վթարի մեղավոր, եթե ճանապարհային ոստիկանության կողմից է հաստատված այդ մեղավորությունը։ Պարտադիր ճանապարհային ոստիկանության կողմից լինի, կարող են նա, այսինքն առանց ճանապարհային ոստիկանության դա կարգավորվածն է, նա ընդունած լինի ողի մեղավոր, այսինքն համաձայնված հայտարարագրով նա ընդունած լինի իր մեղավորությունը։ Ներեցեք, Անդրանիկ, հիշեք ձեր խոսքը, պարոն Պողոսյան, հիմնականում մենք անընդհատ մեղադրում ենք տաքսու վարորդներին, բայց իրականում այդպես չի, չէ՞, կան չէ՞ վարորդներ, որոնք պատճառ չեն հանդիսանում եւ ասենք լինում են հաճախ լրիվ հակառակ, ահա չեն կարող միանշանակ ասել, որ բոլոր տաքսու վարորդները մեղավոր են, շատ ժամանակ անգամ շատ ավելի կարկապահ են լինում, քան մնացած վարորդները։
Դա կարող են փաստել։ Եվ ի՞նչ է կարծում ճանապարհային ոստիկանության այդ տուգանքը, որը սահմանված է կամ ավելաց ենթադրենք ավելացնելու պարագային, կարող է օգնել, որպեսզի այդ ապայի հարցը այլ կերպ լուծվի։ Կամ ասենք ճնշում գործադրել, որպեսզի մարդիկ նախապես այլ ճանապարհներով, չգիտեմ, այդ ապան ունենան։ Ինչ է, չեմ կարող, որ դա կարող է ազդել։ 30,000 դրամ է նախատեսված այսօր մեր գործող օրենսդրությամբ ճանապարհային երթևեկության կանոնները խախտած ժողովրդի նկատմամբ, որը պատճառ է հանդիսացել որևէ ճանապարհատրանսպորտային պատահար։ Ինձ թվում է, այդ գումարը այսօրվա պայմաններում զգալի գումար է, և դա արդեն իսկ ճնշող գործոն է հանդիսանում վարորդների համար։ Ներեցեք, համաձայնվեք, որ վթարների 80%-ում այդ տուգանքները չեն գանձվում, երբ որ վթարը առանց ճանապարհային ոստիկանությանը, այսինքն համաձայնված հայտարարագրով է կարգավորվում, և բացի այդ, եթե հետաքննություն չի վարվում, այդ դեպքում վարորդը որևէ տուգանք չի վճարում։ Այսինքն ստացվում է սենց, վարորդը կատարել է բավականին խիստ կոպիտ խախտում, և նրա համար ոչ մեկ չի տուգանվում, այսինքն վարչական պատասխանության չի։ Այն պարագայում, երբ որ ցանկացած տեսախցի դիտակ, եթե նույնիսկ ամենաանվտանգ կերպով մի թեթև արագություն գերազանցածի դու պարտադիր տուգանվում ես վարչական իրավախախտումների մասին օրենսգրով, իսկ այն դեպքում, երբ որ դու թույլ ես տվել նման կոպիտ խախտում, որը բերել է հանգեցրել ճանապարհային տրանսպորտային պատահարի, որևէ մեկը չի տուգանվում։ Ասեք, ես կուզենայի իմանալ, երթուղային տաքսիները ինչի վերաբերվում, այդքան քննադատվում է, որ երթուղային տաքսիների վարորդներն էլ ունենց ոչինչ վարում են մեքենա։ Մենք երբեք դրա մասին չենք բարձրաձայնել, այո, բա դրան են վերում։ Այս արտահայտությունը մենք դրա մասին չենք բարձրաձայնել, մինչև որ դուք մեզ մերժեցիք։ Արդյոք գազելների բանը երթուղային տաքսիներին նույնպես մերժում եք, թե գծատերերը լավ են։ Որևէ մեկին չենք մերժում։ Ու ես շատ ուրախ կլինեմ, որ այդ ամենից հետո ոչ թե տաքսի ծառայության ղեկավարները, անհատ տաքսիստները կամ մարշրուտն ու գծի տերերը կամ մարշրուտն ու վարորդները ոչ թե սկսեն բողոքել ինչու չեն ապանում, այլ փորձեն հասկանալ։ Ինչու՞։ Ինչու՞։ Ու այդ պատճառները եկեք վերացնենք։ Հիմա մենք եկել ենք, որպեսզի հասկանանք պատճառները, պարոն Մելքումյան։ Շնորհակալություն, գիտեք ինչ, մենք ոնց որ հետևանքային հարցերն ենք քննարկում։ Պատճառը հետևանքային, պատճառը հետևանքային, այո, դուք իրավացիք։ Եկեք մի հատ տեսնենք այն, ինչ որ ասում է, որ տաքսին ռիսկային է ավելի, և կարող է ապահովագրական ընկերության համար շահութաբեր չլինի կամ վնասաբեր լինի։ Ես մի դեպք հիշեցնեմ, դուք հիշում եք, չէ՞, կար Հայմամուլ կրպակները, որ բոլոր տեղերում կային։ Տեսեք, ասենք Սյունիքի մարզի կամ սահմանավերձ գյուղի ինչ-որ մի մարզ կենտրոնում կամ նախկին շրջանների շրջկենտրոնում թերթեր վաճառվում էին, ասենք միջին հանրապետական օրը, ասենք թե 100-120, այնտեղ 2 թերթ կամ 5 թերթ, բայց դա չէր նշանակում, որ Հայմամուլը պետքա թերթը տեղ չհասցներ, այսինքն պետությունը ստանձնել էր պարտավորություն ամենավերջի գյուղում ապահովել տեղեկատվությամբ իր վրա կրելով դրա վնասները։ Այսինքն ճիշտ նշեց բոնուս մալուս համակարգի մասին, եթե վարորդը ավելի կարգապահ է տարիների ընթացքում, 5 տարվա ընթացքում, եթե խախտում չի անում կամ, չգիտեմ, 1 անգամ թեթև, կարծեմ մի տարվա այդ բանից արդեն օգտվում է, ինքը չի վճարում։ 5 տարվա ընթացքում 10 հանրապես վթարում չի ավել դեպքում կիսով չի։ Հիմա տեսեք, ես գամ հետեւյալին։ Ասեմ, որ ազգային ժողովը մի քանի անգամ քննարկումներ եղել այդ գինը, այդ որ ասացիք դուք 42,000 թե 32,000։ Պարոն Մելքումյան, ձեր թույլտվությամբ ես հենց հիմա նշեմ, պարտադիր ապահովագրության տարեկան վճարի չափը կախված է մեքենայի սեփականատիրոջ վարորդական փորձից, տարիքից, ավտոմեքենայի շարժիչի հզորությունից, ավտոմեքենայի օգտագործման նպատակից։ Գագիկն էլ մեծ փորձառու 35 տարվա։ Շատ բարի, այդ ոնց է որոշվել այդ 32,000-ը կամ այդ մեթոդաբանությունը։ Տեսեք, ես ասեմ, ապահովագրական շուկան, որտեղ այսօր կա 7 մասնակից, ինչի՞ ընդամենը 7 մասնակից, և դրանցից 3-ը, այսինքն Ինգո Արմենյան, Ռոսգոստրախը և Նայերի ինշուրանսը, եթե չեմ սխալվում, 80%-ը կամ միգուցե ավելին ամբողջ շուկայի, կամ թեկուզ 70%, այսինքն սա օլիգոպոլիստական շուկա է, այսինքն ինչ ա եղել, որ Հայաստանում ընդամենը 7 ապահովագրական ընկերություն են գործում, 1, և այդ գինը ով ա սահմանել, այդ մեթոդաբանությունը ով ա սահմանել։ ԲՀԿ-ն հրաշալի հարցեր է առաջադրում, որոնց կպատասխանի ժառանգությունը, համեցեք պարոն Մարտիրոսյանը։ Ժառանգությունը ի դեմս ինձ կազմակերպես նաև ավտոերթ բողոքի, եթե հիշում եք այդ ժամանակ 2010 թվականին միջև ամբողջ խնդիրը կանոնում է մեթոդաբանության մեջ, այսինքն ինչի համար է ստեղծվում և ինչ նպատակով։ Իսկ նպատակը մեկն էր, ինչպես և այսօր Երևան քաղաքում այդ կարմիր գծանշաններն են կամ արագաչափեր այդքան բարձր տուգանքներով, ամբողջ իմաստը կարում են անում, որ առանց դժվարության մեծ շահույթներ ստանան։
Վերջ, սա է խնդիրը։ Երբ այդ ժամանակ քննարկվում էր այդ օրենքը, ես քանիցս նշեցի, որ այն ինչ ասես պարոն Մերկումյանը, որ 80%-ը մի քանի ընկերությունով վերցել են։ Այսինքն այդ մտավախությունը այն ժամանակվանից կար։ Ես նշում եմ, որ օրենքում ամրագրենք, որ որևէ տնտեսվարող սուբյեկտ 25%-ից ավել չի կարող ունենալ շուկայում մասնաբաժին։ Այդ օրենքում այդ կետը ամրագրելով մենք արդեն գնահատում ազատ թողենք, այսինքն մրցակցություն լիներ եւ տնտեսվարող սուբյեկտները, քանի որ շատ կլինեին, արդեն գնահատումը կլիներ շուկայական։ Փոխարենը այդ շուկայական տրամաբանության մեխանիզմով գնաց, որ նաեւ մոնոպոլիա չբերեր, իրեն գնացին հակառակ ուղությամբ։ Հակառակ ուղությանը հետեւյալն էր. մենք չենք նշի այդ սահմանը, թե տնտեսվարող սուբյեկտը շուկայում որքան մասնաբաժին կունենա, բայց մենք կնշենք արդեն գինը, առավելագույն եւ նվազագույն շեմ կանենք։ Պարոն Պողոսյան, որքանով է ազդում ապայի գոյությունը վարորդի հոգեբանության վրա, ավելի հանգիստ է գնում է ասել մեր վարորդների GP-ին հանգիստ խփում անցնում է, թե ավելի զգոն է։ Բնականաբար որոշակի ազատություն տալիս է դա վարորդին, հաշվի առնելով այն նյութական ծանր բեռը, որ պետք է կրինք անձամբ։ Շատ ավելի ինքնավստահ են վարում վարորդները, շատ ավելի հանգիստ, որ հնարավորության դեպքում, եթե հանկարծ Աստված մի արած է վթար լինի, այդ պատասխանատվության բեռը թոթափված է արդեն իսկ իրենց ուսերից։ Այդ առումը որոշակի չափով նաև նպաստում է, որպեսզի ավելի ազատ վարեն, ավելի… Ես կուզենամ իմ մեքենան վնասվի։ Երբեք, ահա հենց այս նոտայից կշարունակեն կարճատև դադարից հետո։ Այն, որ տարեկան վճարը կազմում է նվազագույնը 30-32,000 եւ այլն, դա որևէ հիմնավոր հիմք չունի ըստ էության։ Որևէ մի բիզնես աշխարհում շուկայական տնտեսության մեջ երաշխավորված չէ, որ կարող է վնասներ կրել։ Ու այդ 80 արագության տակ գալիս էին 4-ը պալասա, ասենք 4-ը պալասա գալի ու ծապլիի նման մտում են միտեղ։ Պարտադիր ապահովագրության մասին ենք այսօր խոսում եւ բնական է խնդիրները շատ են, քննարկում ենք, պարոն Մելքումյան, շարունակեք ձեր միտքը։ Իմ եւ պարոն Մարտիրոսյանի համատեղ հնչեցրած այն մտքերը, որ շուկան ազատականացված չի, անցնենք կոնկրետ արդեն իրավիճակի գնահատականին։ Շուկան ազատական չի, 7 մասնակից ոչ ավելանում է, ոչ փոքրանում է։ Մեկ, երկրորդ, գինը սահմանվում է ասոցիացիայի կողմից, մեթոդաբանությունը պետք է վերափոխվի, ասենք այն, որ տարեկան վճարը կազմում է նվազագույնը 30-32,000 եւ այլն, դա որևէ հիմնավոր հիմք չունի ըստ էության։ Սա երկրորդ եւ երրորդ, եթե ես ընտրել եմ իմ ապահովագրական ընկերությունը կոնկրետ իրավիճակում եւ պետք է փոխհատուցում ստանամ մյուսի, ում որ ասենք պատահարը եղել է, պետք է մեխանիզմներ առաջարկել, մշակել, որպեսզի այդ վճարը դու ստանաս քո ապահովագրողից, ասենք եթե ես Ինգո Արմենիայում եմ, նրանից ինքը նոր կստանա մյուսից այն վարորդը, որտեղ որպեսի չլինի երրորդ քաշքի։ Որպես պրոբլեմա, որովհետև ես ընտրել եմ եւ վստահում եմ դրան, եւ իհարկե ամենակարևորը պետք է ասեմ, որ մեր ապահովագրական շուկան կախված է միջազգային, որտեղ վերաապահովագրում է այստեղ, ասինքն մեր տոկոսները բավականին բարձր են, այո, դրանք այն միջազգային ապահովագրական խոշոր ընկերությունների վերաապահովագրումը իրականացում։ Խնդիրները շատ են, կարծում եմ, որ այստեղ մենք իհարկե օրենսդրական նախաձեռնություններ կցուցաբերենք եւ մոտ ժամանակներս այստեղ լուրջ բարեփոխումներ կլինեն։ Պարոն Մելքումյան, շատ լավ հարց էր, Անդրանիկ, եւ ինչպես է որոշում փոխհատուցման գումարն առհասարակ։ Փոխհատուցման գումարը փաստացի դրա վարպետը իման վրա է հատուցվում։ Հիմա պարոն Մելքումյանի բարձրացած հարցը հետ կապված, ինչ վերաբերում մրցակցային խնդիրներին, ապահովագրական շուկան Հայաստանի Հանրապետությունը միակ շուկաներից է Հայաստանում, որը որտեղ հստակ կամ մրցակցում։ Ինչ վերաբերում է ապային, թե ինչու ապայում չկա, այսինքն ինչու է գինը ֆիքսված, դա շատ հրաշալի մի մեթոդ է կամ գործիք է, որի արդյունքում մրցակցությունը գնայինից վերածվում է որակականի։ Այսինքն ապահովական ընկերությունները սկսում են իրար հետ մրցակցել, ոչ թե գնում, ով ավելի էժան, ապահովագրությունը դա այն ապրանքներից է, որտեղ էժանությունը դա լավ բան չի նշանակում։ Նայած որ երկրում, լավ, Անդրանիկ, ընդհանրապես որպես ծառայություն էժան ապահովագրություն, այսինքն լավ ասացված կավել լավա չունենաս, քան ունենաս էժան ապահովագրություն։ Կներեք միտքս էլ ավարտեմ, ինչ վերաբերվում է սակագներին, ապա այդ սակագները հաշվարկման մեթոդաբանությունը վերցրած է միջազգային լավագույն փորձից։ Այսինքն այնտեղ գործում են ակտուարներ, մասնագիտական մաթեմատիկոսներ, ակտուարներ, որոնք
խմբով աշխատել են, բավականին երկար ուսումնասիրել են, հիմք են ընդունել արկա վիճակագրությունը եւ նոր ըստ էության եկել այդ սակագնին։ Ինչ վերաբերում է սակագինը արդար է թե չէ, ապա ես ձեզ հստակ կարող եմ ասել, որ այսօրվա դրության վնասաբերությունը ապայի գծով արդեն իսկ հատել է այդ սակագնի հիմքում դրված թույլատրելի սահմանը եւ ապահովական ընկերությունը ոչ թե գեղ շահույթներ չեն ստանում, այլ ընդհանրապես աշխատում են վնասով ապայի հետ կապված։ Մարտադրանից մեզ անգամ ասեմ բրավո, որովհետեւ ուրեմն կա մրցակցություն, բայց գինը չի փոխվում։ Ուրեմն որևէ դիտության մեջ, որտեղ կա մրցակցություն, ուրեմն գինը անընդհատ պետք է փոխվի մրցակցության այդ արդյունքում։ Եվ երկրորդ, եթե կա մրցակցություն, մրցակցությունը այն է, եթե դա օլիգոպոլիստական չէ, այսինքն ամեն մեկ առանձին, ամեն մի սուբյեկտ չի ազդում գնի վրա, այսինքն եթե ես բարձրացնեմ, գինը շուկայում չի փոխվում, նշանակում է սա ազատ մրցակցային շուկա չէ, եւ եթե միտեղ դուք օգտագործում եք սակագին, այսինքն տարիֆ ռուսերեն, նշանակում է դա ազատ շուկայական գին չէ, պետք է նորերը մտնեն, մյուսները դուրս գան, որակ լինի, այսինքն մենք ունենք պրոբլեմային խնդիրներ, որը ընդունում է մեր եւ մասնագիտական եւ պրակտիկ հանրությունը, եւ մենք պետք է այստեղ լուրջ փոփոխություններ առաջկայում անպայման անենք։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, ներեցեք 26 բան եկավ ավելացնում։ Պարոն Մարտիրոսյանը նշեց, որ անորմալ է, երբ որ 25%-ից ավել մասնակցություն է ունենում մեկ ընկերություն, եւ պարոն Մելքումյանը ասաց, որ մենք կվոտավորենք, որ 25%-ից ավել չլինի, որպեսզի տնտես վարող սուբյեկտների թիվը բազմաթիվ լինեն, եւ այդ պարագայում գինը ազատ թողենք, որ մրցակցության պարագայում ստեղծվի 30%-ի դեպքում գերիշխող դիրք նշանակում։ Այսինքն դուք կարծում եք, որ 25% մասնակցությունը դա այն խելամիտ սահմանն է, որ թույլ կտա խուսափել մոնոպոլիստական ազդեցությունից շուկայի վրա։ Հիմա ես ձեզ բերեմ փաստ, 3 տարվա ազատ ոչ քվոտավորված գործունեության արդյունքում մենք եկել ենք մի իրավիճակի, որ ամենախոշոր ապահովագրական ընկերությունը, այսօր անուններ չնշեմ, բայց վիճակագրությունը հանրային է, բաց է, կարող եք ստուգել, ունի ընդամենը 30% մասնակցություն, եւ պարոն Մելքումյանը ասաց 80%-ի մեջ արդեն մտնում է ոչ թե 3 ընկերություն, այլ 6-ից 4 կամ 5 ընկերություն, եւ այսօր այս պահին ստեղծվել է իրավիճակ, կարող եք բյուրոյի հանրային հրապարակվող հաշվետվություններից ստուգել, որ գրեթե հավասար բաշխվածություն կա շուկայում։ Հա, կան ասեք հմայակ։ Ես ուղղակի մի բան եմ ուզում ձեզ հարցնեմ։ Այ մենակ տաքսի վարորդներից, ուրեմն երբ որ վնաս եք կրում, դրա համար էսպեսի այսօր մենք հավաքվել ենք այստեղ։ Իսկ դուք հետևել եք, ասենք, ինչպես են աշխատում գայ ավտոտեսուչները կամ այդ գծանշումները։ Որոշ տեղեր կան, որ շատ սխալ գծանշումներ ունեն։ Պարոն Պողոսյան, տեղին ասված նկատողությունը խնդրում եմ մեկնաբանեք։ Վտար տեղ ունենա։ Եթե պետքա տեղերն էլ ասեմ։ Հարգելի ստուգ, որպես վարորդ եւ մեր հասարակության մեջ մնակող ցանկացած վարորդ, ոչ միայն իրավունք ունեք, այլ նաեւ պարտավոր եք նմանատիպ բոլոր դեպքերի մասին տեղյակ պահեք։ Պարոն Պողոսյան, չենք հասցնի վարել տեղ հասնել աշխատելու։ Կհասցնենք։ Բացի դա որպես իր մասնագիտական պարտականություն կատարում է տեսուչը ամեն օր իր ծառայական պարտականությունները կատարելիս, կոնկրետ որտեղ որ ծառայություն է կատարում ճանապարհային ոստիկանության տեսուչը, նա եւ պարտականություն է կրում տվյալ ճանապարհին տեղադրված նշանների, գծանշումների, սխալների, այսինքն մաշվածության կամ շատ ժամանակ վարորդները կամ քաղաքացիները իրենք են այդ նշանները տեղափոխում, նոր նշաններ ավելացնում։ Չեք բացառի, որ շատ տեղերում գծանշումները արհեստականորեն ընդհատվում են։ Այն ինչ որ վերահսկվում է բոլորին, անդրադարձա կատարվում, բոլորը ուղղվում են։ Նաև պետք է նշեմ, որ այո, ես խի նշեցի վարորդները, ինչպես նաև քաղաքացիները, այսօր այս շենքի բնակիչներին ձեռնտու է, որպիսի այդտեղ հոց գիծը կտրտված լինի, իրենք դա մի գիշերվա ընթացքում կազմակերպում են, եւ դա պրոբլեմ չի, դա վնաս է պատճառում մյուս վարորդներին, այսինքն այդտեղ շահերի բախում է, որտեղ եթե կոնկրետ ձեր շահը այդտեղ այսինքն առնչվում է, դուք ահազանգեք, հաստատ այդ հարցին լուծումը տրվում է։ Ինքս ուրեմն ապահովագրության ապահովագրական ընկերներին, եր հենց տեղում ներկա վթարի վայրում, ուրեմն ես իրանց ասեցի, հաճախակի այս վայրում, նույն տեղում, ուրեմն լինում է վթարներ, հետևեք։ Ինչից էր Արշակունյաց փողոցում մի ժամանակ տվեցին 80 արագություն, այո, միևնույն ժամանակ ջերմուկ գրուպի ուրեմն հենց դիմացը շրջադարձային վայրը մեկ տվեցին, այն էլ շրջադարձ, այսինքն ինքը պետք է երրորդ շարքով գար, նոր այստեղ գծեր կային, որտեղ չպետք է մտնեն։ Ես մի քանի րոպե կանգնել եմ, որ ինձ ուրեմն նույն հատվածում աչի վրա տվածա տրանսպորտին կանգար, նորքիչ առաջ ասեցի, մեր երթուղային տաքսիները կամ մեր վագոնը կոչված տրոլեյբուսներն էլ ինձ չի որ նորմալ են կանգնում, ու այդ 80 արագության տակ
գալիս էին 4 սպալասա, ասենք 4 սպալասա գալի ու ծապլիի նման մտում էին մի տեղ, ստացում էր ապ, նրա մասին խոսք չեղավ, չդիմեցիք ու դա չվերացավ։ Այսօր մենակ տաքսուվարորդին եք մեղադրում, հետևեք, դրանից դուք վնաս էիք կրում։ Հմայակ ներեցեք հյուրերի խոսքանք և փորձենք ամփոփել արդեն ժամանակը սպառվել։ Ես կփորձեմ իրենց խնդրի հետ կապված և ես մի բարձրաձայնում անել։ Նախ, եթե սա իսկապես շուկայական գործընթաց է, գումար աշխատելու, շահույթ ստանալու, որևէ մի բիզնես աշխարհում շուկայական տնտեսության մեջ երաշխավորված չէ, որ կարող է վնասներ կրել։ Այդ ինչպես է պատահան, որ մեր ապահովագրական ընկերությունները պարտադիր դիտի երաշխավորված շահույթ ստանալու հնարավորություն ունենան։ Դա արդեն մեր այսօրվա լուծելու հարցը չի, պարոն Մարտիրոսյան։ Այսինքն սա ևս մեկ անգամ ապացուցում է, սա ոչ թե տնտեսական գործնեություն է, ծառայություն մատուցել է, որտեղ դու կարող ես կամ մեծ եկամուտ ստանալ կամ վնաս կրել, այլ սա երաշխավորված կոնկրետ շահեր ներկայացնելու սպասարկելու։ Լավ, ավարտելով այսօրվա եթերը, ներողություն, պարոն Պողոսյան, վիճակագրորեն վթարների թիվը քանակ աճել է թե նվազել նախորդ տարիների համեմատ։ Այո, նախորդ տարիների համեմատ ճանապարհատրանսպորտային պատառների քանակը մի քանի հազարով ավելացել է, որ ունի օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, որովհետև հիմա մենք գիտենք դրանց մասին, հաճախ չենք իմանում նախ։ Իհարկե, լատենտայնությունն է արդեն այստեղ էական նշանակություն ունի, որ նախկինում վարորդները միմյանց հետ գալիս էին համաձայնության և դա չէր արձանագրվում պետական մարմինների կողմից և դա հաշվառումից դուրս էր մնում։ Սակայն ապա ծրագրի ներդրումից հետո արդեն բոլորը ձգտում են, որպեսզի փոխհատուցում ստանալու համար իրենց ճանապարհատրանսպորտային պատարը հաշվառվի, գրանցվի, որպեսզի դրանից բխող հետևանքներով ստանան համապատասխան փաստաթղթեր, գնան և ստանան իրենց փոխհատուցումը։ Բնականաբար դա պետք է ավելացներ, իսկ ճանապարհատրանսպորտային պատարների քանակը ավելանալու համար ավելանալու պատճառները շատ-շատ են։ Այս է արդեն երևի լրիվ այլ թեմա է, մենք չենք էլ հասնի, այո, քննարկել, թեև պետք է որ լիներ։ Միակ բանը, որ կարող ենք ասել, շատերը կարծում են, որ եթե ապահովագրական ընկերության այս պարտադիր պայմանը մտներ սոցիալապես ավելի ապահով ընթացքի ժամանակ, գուցե ավելի արդյունավետ գործեր։ Մեր ասածը համենայն դեպս միայն սա է, եղեք ուշադիր, վարեք զգոն և մի հոգնեք ու թող այսպիսի տաքսու վարորդները շատ լինեն, մենք նրանց վստահ կվստահենք։ Եղեք վարորդ։ Իմ մոտ այդպեսի խնդիր չկա, իմ շրջապատում բոլորը ընդունում են այնպես, ինչպեսին ես որ կա։ Իմ սկզբունքները ինձ թույլ չեն տալի, որ բացակնեմ։ Ինչքան է սովորական միջին վարձը պրոֆեսիոնալ մոդելի, որպեսզի գա եւ ես Հայաստանում տեղը չեմ գիտեմ 5000 10000 ամենաթանկ մոդելներ մեր մարիկա։ Բայց սովետի ժամանակ ինչ չկար ասում եք։ Մենք գովազդի կուլիսներում։ Այո։